Vanessa Van Isen. Մեր քննարկման ժամանակ հանձնաժողովում իհարկե սրա մասին խոսվեց, բայց ես եւս մեկ անգամ այստեղ պետք ասեմ, որ սա շատ քաղաքական օրենք է։ Եվ երկու դիտանկյունից կարող ենք մոտենալ օրենքին, կամ մոտենում ենք որպես տնտեսական, այսինքն նշվեց 1,200,000,000 թիվը, որը մենք գովազդի միջոցով որոշակի կամ խնայողություն ենք անում, կամ թարմացնում ենք հանրայինի բազան, տեխնիկան եւ մնացած բաները, որը պետք է պետությունը ծախսեր, կամ մենք նայում ենք քաղաքական տեսանկյունից, ինչը կարծում եմ ավելի գերակշիռ է այստեղ եւ պարոն Սիմոնյանը անդրադարձավ դրան, տարիներ շարունակ գովազդի շուկան, հեռուստաընկերությունները դիտվել են որպես քաղաքական ճշմարտ գործիք անդիմախոսների նկատմամբ։ Եվ դա օգտագործվել է, որովհետև ամբողջ փողը կուտակվել է մի, այսպես, պարկի մեջ, Փեսայի պարկի մեջ, եւ եթե դրանից հետո բաշխվել է, ով ինչ կխոսա, ով ինչ կասի, ով ոնց կասի, եւ դրանից հետո ամբողջը բաշխվել է։ Հիմա հնարավորություն տալով հանրայինին եւ խնայելով մեր իսկ հանրության գումարները, մենք դրանով ջարդում ենք այդ կոռուպցիոն սխեմայի մեջը։ Եվ ես կարծում եմ, որ ես պետքա շարունակական լինի, որ հնարավորություն չտանք այլու այն սրանից հետո նույն տնտեսվարողներին, որոնց վրա կախված էր մահակը, եթե գովազդը չտան այդ տվյալ կազմակերպությունների միջոցով, ապա ինչ կսպառնա նրանց, նույն մնացած բոլոր դաշտում աշխատողներին, այսինքն ես մոնոպոլիզացիան պետք է կոտրվի, եւ ես նախագիծը ես կոտրման առաջի քայլերից է, եւ ես կարծում եմ ոչ վերջինը, եւ պետք է շարունակական լինի, որպեսզի հնարավորինս եւ արագ գովազդի շուկան ազատականացվի եւ հնարավորություն չտա որևէ մեկին մտածել հետագայում այն մոնոպոլիզացնելու մասին։ Շնորհակալություն։